Ինչ է կարծում, երեխաներին ուղարկելը այստեղից ճիշտ է թե ոչ? Երեխան ուղարկելը մարդասիրական տեսակետից ճիշտ է, բայց այս վիճակում, մեր ազգի ստանդարտ վիճակում, եթե երեխաներին ծնողները ուղարկեցին, այս հողը իրոք կյանքը չլինի, չի ապրի, ու ոչ ծնողները, ոչ էլ մենք, այս հողի մեջ չենք կանգնի, չենք պաշտպանի, չկա մի փաստ, որ երեխային ուղարկի ու ծնողը ստեղ նրա պայքարի, այդպիսի փաստ, այս երկու տարի է ստեղ մնում, չկա, որ գոնը մեկ, մեկ փաստ է, բացառիկ փաստ չկա. Իսկ դուք հնարավորություն ունեք այնպես անել, որպեսզի երեխաներին վտանգ չսպառնի? Այո, հնարավորություն ունենք, ապահովության տեղերել ունենք, բոլորը գիտեն, որ դեն ապահովում այդ երեխաները, մենք բոլորին կոչ ենք անում, թող խոճապի չմատնվեն, մենք այդ երեխաների կյանքը կապահովենք ամեն հարցով։ Սակայն տեղացիները պնդում են, որ եթե ուղարկեն երեխաներին, նրանք ավելի հանգիստ կբռնեն և կպաշտպանեն, դուք համաձայն չեք դրա հետ? Այդ համաձայն եմ, տեղացիներս ոչ բոլորը, կարող է կան ամեն գյուղում, ամեն շրջանում մի քանիսը, որոնք ոչ թե երեխաներ, այլ իրենք չեն ուզում իրենց հողին ձեր պաշտպան կանգնել։ Շատերն են գնացել արդեն։ Շատեր, ես կոնկրետ թվեր չեմ կարող ասել, բայց գնալուց, Երևան գնալուց գալուց մի ամիս բացակայեցնելու արդեն զգացվում է բացակայությունը որոշ գյուղերում։ Մի բանը կավելացնեմ, գոշ կանենք այն շամյանցիներին, ովքեր որ գնացել են, թող վերադառնան իրանց ընտանիքին, իրանց հողին, իրանց եղբայրներին պահպան լինեն, մենք կցանկանանք բոլորին, թող գան, մենք սպասում ենք։ Նույն օրինակ ես մեքենայի մեջ ասեցի, դեպի հրամանատարից մեկը, որին չի կարելի, արգելված է, որ ստեղ լինի, բուժում էր պարկած, հիմա մեր կողքին կանգնած է, ինձ թվում ինձ էլ, որպես տեղի հրամանատարից մի բան կավելացին։ Երկու բան։ Ինտերվյու չեմ տալիս ընդհանրապես։ Պաստորին, այստեղ վտանգավոր, ինչի, բայց ուտեղ ապրեք ձեզ նկարել։ Տեղացիում, հայց, չէ, բայց… Երկու հարց ուղարկի։ Հա, դա բեր հարցեր առանց ձեր միկրոֆոնի։ Ես չեմ սիրում, չեմ սիրում։ Այստեղ պաստորին, պանիկ են բարձացումը վտանգա, վտանգա ոչ մի չկա, վտանգա արդեն անցավ։ Դուք համոզված եք, որ ձեր հողերը կմնա ձեզ մոտ և դուք ձեր տանը կկանք։ 100%-ով, դրանար այս ենց մեր շուրջը կանած են մեր ժողորդը, նենց որ ասում է տեղացիները չեն կանած, ընդհակարակը, տեղացիները ամեն մի քայլը, ամեն մի շարժը ավելի ձեռնտու, ավելի օգտար է այս շարժմանը, քան ասենք ինչ-որ ուրիշ ձայնագրումներ, ուրիշ նկարահանումներ։ Իսկ իրոք շատերն են գնում այստեղից։ Գնացողները արդեն թիրացել են։ Հիմացողները կանգնած են։ Իսկ ձեր հա, ճիշտ են ասում։ Ձեր սիրելի հայրենակիցներ, այսօր մեր այս կարճ հաղորդումը տալիս ենք արցախցիների, շամյանցիների և հատուկ սահմանապահ գնդի մարտիկների խնդրանքով։ Հաղորդման հովանավորողներն էին սահմանապահ գնդի ներդեի անվան Վաշտի մարտիկները։ Ներդեի մարտիկները արդեն իսկ այն ժամանակ է կռվում են Ղարաբաղի Շամյանի հողում և ավելի մոտիկի ծանոթ են թե շամյանցու, թե ղարաբաղցու քաղաքական և սոցիալական իրավիճակին, ուստի նրանց խնդրանքով եթեր է արձակում այս հաղորդումը։ Այժմ ինձ սեղանին շամյանցիների կանանց կողմից ուղված երաշխավորագիր է, որ ինձ ձեր խոնարհակալային երաշխավորում է որպես Շամյանի ազգագնացության անդից ներկայացնելու շամյանցու թե քաղաքական, թե սոցիալական իրավիճակի մասին։ Այժմ մի փոքր ինֆորմացիա այսօրվա կատարվող իրավիճակի մասին։ Այսօր Խաչինարում Շամյանի շրջան
եղել է ակտիվացում գրատ տիպի կայանքներից եւ T12 տիպի արկերից։ Այժմ Շահյանում Խարաչինարում զոհվել է 3 ազատամարտիկ։ Շահյանը շատ մեծ շրջան չէ, բաղկացած է մի քանի գյուղերից՝ Վերիշեն, Ներքինշեն, Շահյանի շրջանը, Խարաչինար, Խարխապուր, Մանասիշեն, Գախտուտ, Հայբարիս, Գյուլիստան։ Այդ գյուղերը գտնվում են այժմ առաջնային գծում ադրբեջանական բանակի հրդեհակոծման և հրետանակոծման կենտրոնում, հրետանակոծում են անցած բոլոր գյուղերը։ Այժմ Ղարաբաղի ամենաթարջ կետերից մեկը հանդիսանում է Շահյանի շրջանը։ Ուստի կցանկանայի ազգաբնակության նախընտրել Երևանի մանավանդ Նորքի առաջի զանգվածի, որ ցույց տան որևէ ֆինանսական օգնություն, երաշխավորելու բնակչության որևէ նպաստաբեր կյանքը նորմալացնելու համար։ Այժմ կարող եմ ասել, որ նոր եմ վերադարձել Շահյանի շրջանից և ականատես եմ եղել այնտեղ կատարվող իրավիճակին։ Այժմ երեխաների շրջանում մասսայական է դարձել տեղնախտի վարակվածությունը, շատ հիվանդություններ մանկական եղել են, մասսայական հրթիռակոծումներ Ղարաչինար գյուղում, ավերվածությունները շատ են, ընդհանրապես բոլոր գյուղերում շատ են, բայց Ղարաչինարը ավելի շատ է հրթիռակոծում և համարյա սաղլամ տներ չկան, բոլորը ավիրված են։ Ուրեմն մյուս շաբաթ նժդեի մարտիկների երաշխավորությամբ Հայաստանից մեկնելու եմ Ավտոր Շարասյուն օգնություն փոխադրելու համար։ Ուստի կցանկանայի խնդրել այն անձանց, ովքեր կարողանում են օգնություն ցույց տալ նժդեի մարտիկներին, այսինքն օգնությունը տեղափոխելու Ղարաբաղ, Շահյանի շրջան, առանձնապես Ղարաչինար գյուղը, խնդրում ենք, եթե կարող են, թե ֆինանսապես, առանձնապես մեծ կարիք է զգացվում մոմերի և ծխախոտի, ովքեր կարողանում են օգնել, խնդրեմ մոմերը և ծխախոտները կարող են հետևյալ հասցեով հասցնել. Նորքի առաջի զանգված, շենք 95-96, Կաստայատան շենքի բակում։ Կրկնում եմ, Նորքի առաջի զանգված, շենք 95-96, Կաստայատան շենքի բակում։ Իսկ ովքեր կարող են ցույց տալ ավելի մեծ օգնություն, թե տեխնիկայի, այսինքն մեքենաների, թե սննդամթերքի, խնդրում եմ զանգարել անձամբ ինձ, իմ հեռախոսի համարն է 64 44 20, կրկնում եմ 64 44 20։ Ուսի նախորդ շնորհակալություն եմ հայտնում այն տեսարիքների ղեկավարությանը, ովքեր ցուցադրում են այս հաղորդումը, և նախորդ շնորհակալություն եմ հայտնում 165 դպրոցի թե ուսուցչական կազմին, 42 դպրոցի ուսուցչական կազմի և աշակերտական, և 159 իրենց ցուցաբերած օգնության համար, որը հաստատվել է։